Տնտեսական օժանդակության նպատակով պետությունը տնտեսվարող սուբյեկտներին տրամադրում է օժանդակության երկու տեսակի գործիք՝ արտոնյալ վարկային ռեսուրսներ եւ միանվագ դրամաշնորներ։ Հաստատված բոլոր 5 միջոցառումների համար անհրաժեշտ է դիմել կամ դիմում ներկայացնել։ Տնտեսական աջակցության առաջին եւ երկրորդ միջոցառումներից օգտվելու համար անհրաժեշտ է դիմել ֆինանսական հաստատություններին, բանկեր եւ վարկային կազմակերպություններ։ Առաջին միջոցառման համար ստացվող վարկային ռեսուրսների պայմաններն են 24 ամիս ժամկետով, առավելագույն գումարը 500 միլիոն դրամ եւ առավելագույն փաստացի տոկոսադրույքը 0%-ից մինչեւ 6% տարեկան կախված նպատակից։ Այս նպատակային վարկերը տրամադրվում են համաֆինանսավորման, վերաֆինանսավորման եւ տոկոսադրույքի սուբսիդավորման ձևով։ Երկրորդ միջոցառման շրջանակներում գյուղատնտեսական վարկերը հասանելի են 0% տոկոսադրույքով եւ 10-ից մինչեւ 70% չափով համաֆինանսավորմամբ կախված վարկի նպատակից։ Տնտեսական օժանդակության երրորդ միջոցառումից օգտվելու համար անհրաժեշտ է ներկայացնել էլեկտրոնային դիմում ներդրումների աջակցության կենտրոն ISC.am հասցեում լրացնելով առցանց դիմումի ձևը եւ ներկայացնելով էկոնոմիկայի նախարարության կողմից սահմանված տեղեկատվությունը։ Երրորդ միջոցառման շրջանակներում նպատակային արտոնյալ վարկեր են տրամադրվում 3 տարի ժամկետ, որից առաջին 2 տարվա համար տոկոսադրույքը կազմում է 0%, իսկ 3-րդ տարվա համար 12%։ Տնտեսական 5-րդ միջոցառման շրջանակներում տրամադրվում է միանվագ դրամաշնոր կազմակերպության աշխատավարձային ֆոնդի 16-ից 50% չափ, կախված աշխատակիցների թվից, աշխատողներին եւ նրանց աշխատավարձը չկրճատած տնտեսվարողի կողմից 2020 թվականի մարտ ամսվա եկամտային հարկի հաշվետվություն ներկայացնելուն պես տնտեսվարողը ՊԵԿ հաշվետվությունների ներկայացման էլեկտրոնային համակարգից իր անձնական էջին ստանալու է ծանուցում միջոցառման շահառու հանդիսանալու վերաբերյալ։ Դրանից հետո տնտեսվարողն էլեկտրոնային եղանակով ներկայացնում է դիմում դրամաշնոր ստանալու վերաբերյալ։ 10-րդ միջոցառման շահառու հանդիսացող միկրոձեռնարկատերերը ՊԵԿ էլեկտրոնային համակարգում ծանուցում ստանալուց հետո մինչև մայիսի 10-ը կարող են ներկայացնել դրամաշնոր ստանալու դիմում եւ ստանալ իրենց հասանելի աջակցությունը, որի չափը կախված է շրջանառության չափից։